Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը Նոև Կավչագին տված հարցազրույցում հայտարարել է, որ Ռուսաստանը հետևում է Վաշինգտոնում համաձայնեցված TRIPP նախագծին և իր դիրքորոշումը կձևակերպի այն ժամանակ, երբ նախաձեռնությունը մտնի կոնկրետ գործնական փուլ։ Նա նաև ակնարկել է, թե նախագիծը կարող է առնչվել ԵԱՏՄ կանոններին, առաջարկել առարկայական խորհրդակցություններ սկսել և որպես ելակետ հիշատակել 2020-22 թվականների եռակողմ պայմանավորվածությունների փաթեթը։ Հայաստանի պատասխանն այս ուղերձին պետք է լինի շատ հստակ, անաղմուկ և սառնասիրտ։ ԵԱՏՄ կանոնները վերաբերում են բացառապես մաքսային ընթացակարգերին, բեռների ձևակերպմանը, վերահսկողության կարգին և փաստաթղթաշրջանառությանը։ Բայց դրանք որևէ մեկին լիազորություն չեն տալիս թելադրել, թե Հայաստանի տարածքով ինչ ճանապարհներ պիտի կառուցվեն, ինչ ձևաչափով բացվեն հաղորդակցությունները կամ առավել ևս պահանջել արտոնյալ ռեժիմ ու արտաքին վերահսկողություն Հայաստանի սահմանների և տարածքի նկատմամբ։ Ինչ վերաբերում է որպես հիմք ներկայացվող 2020-22 թվականների փաթեթին, ապա մեր փորձն արդեն տվել է իր գնահատականը։ Ռուսաստանը կարող էր, բայց չկանխեց 2020 թվականի արհավիրքը, 44-օրյա պատերազմը, չկասեցվեց ներխուժումը Հայաստանի ինքնիշխան տարածքներ, Արցախը հայաթափվեց ռուսական այսպես կոչված խաղաղապահների հանցավոր մասնակցությամբ և թողտվությամբ։ Այս փաստերից հետո Հայաստանը չի կարող իր անվտանգությունը կառուցել հույսերի կամ անորոշ պարտավորությունների վրա։ Ուստի մեր դիրքորոշումը պետք է լինի հստակ։ Հայաստանը կողմ է հաղորդակցությունների ապաշրջափակմանը միայն մեկ պայմանով՝ լիակատար ինքնիշխանություն Հայաստանի տարածքում, Հայաստանի օրենքներով և մեր մաքսային ու սահմանային լիարժեք վերահսկողությամբ։ Ոչ մի արտոնյալ կարգավիճակ, ոչ մի արտաքին վերահսկողություն, ոչ մի ձևաչափ, որը սահմանափակում է մեր իրավազորությունը։ Ճանապարհները պետք է բացվեն ոչ թե պետությունը նեղացնելու, այլ պետությունը ուժեղացնելու համար։ Մեզ համար չափանիշը մեկն է, ինչն ամրացնում է Հայաստանի սուբյեկտայնությունն ու որոշելու իրավունքը, ընդունելի է, ինչը խաթարում է, անընդունելի է, ինչ անունով էլ այն ներկայացվի։